Зартонг безнуни шову, Ев тигровка тетери асоциатя, Неркаят снумен. Раз, раз. 17 și 17. Ok, Google. Ah, am niște ume, am niște normale. De aici. Alo, barevdzes, barevdzes, alo, hăpart ca acățineș. Zezet, cărkin zartung băznunine, lavaguin marte, aș... Ah, să morați să asem, vreau mă tesec, Georgiană, nahkini arzani chem câtel. Lă tesec, nahkini nerița lăsă, pora lăsă, tărzață, pu, tagăm zel boia. Radevi steiți, radevi... Ես ձեր ինչն եմ ասել, կոպեք կար, կոպեք հետ ես բերելու։ Դե ինչ, հարգելի բաժանորդա գրվածներ, պատպիշչուհիներ, սիրելի, հարգելի, այսօր ես որոշել եմ ուղիղ հարցեր տալ Նիկոլ Փաշինյանին։ Այո, այսինց, բաց նամակի պես, այսինց, պրյամիկոյ հարցեր տալ մեր սրտի բանին, վարչապետին, հա, դե գիտեք ինչ, բանա չէ, մենք ազատ երկրում ենք ապրում, ես իրավունք ունեմ որպես հպարտ քաղաքացի հարցեր տալ մեր վարչապետին, վերջո 3 միլիոն վարչապետ ենք ապրում այս հայկական լեռնաշխարում, և ես որոշեցի նա մի թեթև ցուցակ եմ գրել, որ հարցերը պետք է տալ առաջնային, հասկանեք, ավելի ինչ բան, ակտուալ հարցերը, որոնք կարող են հնչել։ Եվ այսպես, մեծարգո պարոն վարչապետ։ Սկսենք այս պահից, լսեք, ով կմտածեր, 2018 թվականին, ով կմտածեր, որ Լևոն Քոչարյանը մանդատ կստանա ու կդառնա պատգամավոր։ Լսեք ես իշ ծնդաբանություն է, ես չեմ ասկանում, բա ուր են մեր իդիալները, ուր են հեղափոխության իդիալները, ես չեմ ասկանում, դուք ես իշ կարավարում է, ես չեմ ասկանում, Լևոն Քոչարյանը, այդ թալանչին, ասկանում եք, նստել ճաշարներից, բաներից, կալիդորներից, բան, սախ բանա անում, հանում տանումա, թալնումա, թալնումա, որ տանի բադեն մսխի մեր ունեցվածքը, ես չում ասկա, այդ իշտ ձևա, դուք չեք ասում, որ ոչ մի մուկ, ոչ մի ձուկ, ոչ մի պուկ չի պլստալու, արդարությունը ուր, լսեք, ես ինչ ակա, դուք ես ինչ եք անում, ես հապարդ կաղաքը, ես վրթողված եմ այս պաստերով, ասկալ, մի շիկի աղպերը արդարադատության նախարար, արա, արա, չմերանք, էտ էլ տեսանք, չեմ ասկարում, ոնց որ բանա ասենք, Սաշիկը ոչ մեկին բան, պայ չմտներ 50-50, երբ եք ասենք չմտներ, ատես ման չի լինում, չէ, այ քեզ բան, շարունակում եմ վրթողված հարցերս, ուրեմն, մեծարգո պարոն վարչապետ, դուք կարող եք ցույց տալ հանրությանը ձեր, ուրեմն, գրպանը, ջեբը, կարող եք ցույց տալ, մենք ուզում ենք տեսնել ձեր ջեբը, որովհետև այնքան բան նախկինները լցրեցին ձեր ջեբը, ամեն ինչ կցեցին ձեր ջեբը, ուզում ենք հասկանանք այ մարդը ջեբը, ինչ մասշտաբային ջեբը, հասկանում եք, մենք ցույց տվեք էլի, եղածը մի բան չի, հետո, ուր է ձեր այն գողացած օծանելիքը, հը, ուր են նայում բաները, համապատասխան մարմինները, ուր են նա, միջև հիմա, միաց ստից օծանելիք չեն կարողացեք գտնել, ուր է այդ օծանելիքը, ես չեմ ասկանում, դուք որ գործ եք գնում, մի բան պետք փչեք, չէ՞ ձեր վրա, հիմա առանց փչել դες գնում եք, հա, այդ ոնց է, դες չի կարելի, չէ, վերջո բանա, ո բան չի, իե, հետո, ես վրթողված եմ, օրինակ ձեր աներձակի պաշտոնը, ինչու չեք բարձացնում, հա, վատ աներձակա, ես չեմ ասկանում, այդ տղու քանի տարի աշխատում է, քրտնաջան, ինքնամոռաց, անխնա աշխատում է այդ տղեն, պաշտոնը խի՞ չեք բարձացնում, այդ ձեզանից ինչ բաժանակ, ես չեմ ասկանում, բա դուք բաժան աղեք, չի կարելի, չէ, ամեն ինչ պետք մի քիչ, մարդավարյա պետք ամեն ինչ, պաշտոն տվեք ավելի բարձր այդ մարդուն, ուրեմն մի շիկի աղբորը նախարար եք, տալի աներձակը հեչ, հա, հետո, ուրեմն, հաջորդ հարցը, ուրեմն, լիվտի մասին, հա, են որ ասում էին, որ ձեզ լիվտի մեջ փոխել են,
Պարոն վարչապետ, դա ճիշտ է, որ ձեզ լիֆտի մեջ փոխեն։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ այդ պրոցեսը, ոնց են ձեզ լիֆտի մեջ sense կրճկեն բացել են, ձեզ հանել են, ուրիշ մարդ են դրել։ Ու մի հարցել, այդ լիֆտը, որում ձեզ փոխել էին, կարող են Մարությանի փոխած լիֆտերից լինի, հա՞։ Կարող են շուտ ցեպկա ունեք դուք, պրոստը մենք ուղղակի բան չգիտենք, հասարակ մեր մահկանացու հայազգը չգիտի դրա մասին, հա՞։ Մենք ուզում ենք իմանալ։ Ճշտեք եւ պատասխանեք, խնդրում եմ։ Խնդրում եմ։ Հետո հա Էդմոն Մարուկյանին, այդ ինչի հեռացրեց, այդ ինչի վռնդեցիք այդ մարդուն, ես չեմ հասկանում։ Մարդը նորմալ բան էր, հատուկ հանձնարարությունների դեսպան էր, չէ՞։ Այդ ինչ հանձնարարություն եք տվել այդ մարդուն, որ չի կարողացել կատարել, հա՞։ Այդ ինչ պետք լինի, որ Էդմոն Մարուկյանը չկարողանա անի, հա՞։ Պատասխանեք, հանրությունը պահանջում է պատասխանը։ Հետո ձեր կոմունալները ինչ շատ հետաքրքիր է, ընդհանրապես հայ ազգին, հայու գենին շատ հետաքրքիր է, դուք ձեր կոմունալները Իդրամով եք վճարում, թե բանով, թե գնում եք ասենք ոդկով կամ հեծանիվով, բան փոստ եւ փոստում տեղում ոնց որ մուծում եք, որովհետեւ եթե մտնեք փոստ, ձեր են ախրանան մի 300 հոգի, որտեղ են կանգնելու, ես չեմ հասկանում, դա չի լինի, չէ։ Այդ այնպես հերթ կկուտակվի։ Խնդրում եմ պատասխանել, ո՞նց եք վճարում ձեր կոմունալները եւ արդյոք վճարում եք։ Հետո մյուս հարցը, ահա, ժողովրդի մեջ այնպես կարծիք կա, որ Աշոտիկի նկարների իրական հեղինակը, իրական հեղինակը Հովիկ Աղազարյանն է։ Այդ էլ իմացանք։ Խնդրում եմ պարզաբանել, դա ճիշտ է թե չէ։ Աշոտիկը ինչ-որ բան էր, չէ՞, ցուցահանդես էր կազմակերպել։ Ակազվայայցա Հովիկ Աբրահամյանն այդ հանճարեղ նկարչիստը։ Լավ, էլի, մի թաքցրեք, էլի ամեն ինչ գիսվեք ժողովրդի հետ։ Ոյ, մամաջան, ոյ։ Ահա, դա ճիշտ է, պարոն վարչապետ, որ դուք Սերժի պրոյեկտն եք։ Դե գիտեք, չէ՞, հիմա ժողովրդի մեջ դիքը տենց խոսակցություններ կա, որ դուք Սերժի պրոյեկտն եք, ես չեմ հասկանում, ոնց կարելի է Սերժի պրոյեկտ լինել։ Ուզվեցի, Սերժի պրոյեկտը բանը կարող լինի, Միշիկը կամ իր աղբերը կամ Լևոն Քոչարյանը պատգամավոր մանդատով, բայց ոնց կարող ատնես բան լինի։ Պատասխանեք, խնդրում եմ, դուք Սերժի պրոյեկտն եք, թե ոչ։ Ե մենք չասեք, յո, իրոնք, տես բաներ չանեք։ Հետո այդ ճիշտ է, պարոն վարչապետ, որ ձեր նորաբաց TikTok-յան Էջի բաժանորդակ այդ բաներին, պատպիշիկներին, բաժանորդագրվածներին, էլի դուք ռայոններից ավտոբուսներով բերում եք Երևան, որ պատպիսկանեն, հետո ռայոն եք տանում, էլի ավտոբուսներով, դե ոնց որ են 18-ին, 21-ին, դա ճիշտ է թե չէ։ Եվ եթե բերում եք այդ ավտոբուսներով, ինչո՞ւ բան տալիս եք ուտելու, համարդիկ մի բան պետք է ծամեն, չէ՞, միչև հետո հասնեն ռայոն։ Ե հա, մեկ էլ շատ հետաքրքիր մի հատ հարց, ձեր TikTok-ը մոնետիզացված է թե ոչ։ Հասկանանք, դուք որտեղից եք փողքերում, շատ հետաքրքիր է, էլի, շատ էլ ի՞նչ վատա որ իմանանք, հա՞, ազատ երկիր է։ Ե մենք ենք ուզում, չէ՞, մի քիչ փող։ Ոյ, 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 ոյ։ Մյուս հարցը, շատ կարևոր հարց, Սաշիկի պահով դուք կիմանաք, եթե դուք չիմանաք, ոչ մեկ չիմանա։ Այդ ճիշտ է, որ Adidas ֆիրման, այդ Adidas բրենդը միչև Սաշիկի գալը, այն գծերը եղել է 6 հատ, ոչ թե 3 հատ։ Ու հենց Սաշիկը եկավ, ասես փրթեց 50-50 արեց։ Խնդրում եմ այդ հարցին էլ պատասխանեք, էլի։ Փաստորեն Adidas-ը կախված էր Սաշիկից։ Հələ տեսեք ինչ բարքեր էին այն ժամանակ։ Հիմա լավ է, հիմա շատ լավ է։ Հիմա լավ բարքեր են, հա։ Հետո այդ ճիշտ է, որ Ալեն Սիմոնյանը շուտով թքելու է փայտիկին։ Մենք գիտենք, որ ինքը, ասենք, տիրապետում է թքելու նուրբ արվեստին։ Հիմա ուզում ենք հասկանանք, թքելու է փայտիկին, թե չէ։ Խնդրում եմ այդ հարցին էլ պատասխանեք։ Մյուս հարցը, ուրեմն, իսկ ճիշտ է, որ դուք խորոված անելուց, ուրեմն, առաջին հերթին ձեր ախրանան այդ խոզին բռնում, հա, հա, միած ստուգում են, վրեն հո ժուչոք, մուչոք չկա, հո այս ռասական իշու ագենտ, մագենտ չի մտել այդ խոզի մեջ իշու լսում, հա, կամ բան դիպուկահար, հո խոզի բան բերանի մեջ դիպուկահար նստած դիջի, ամեն ինչ ստուգում են, ու դուք անձամբ ստուգում եք այդ խոզը ծնվելա մինչև 2018 թվական, թե հետո, որովհետև ուրեմն 2018-ից հետո ծնված խոզերին դուք չեք ուտում, դուք ուտում եք միայն այն խոզերին, որոնք ծնվել են մինչև 2018 թվականը, այսինքն նախկին խոզերին, այսինքն խանձում եք
Եվ ուտում եք այդ անիցյալ կենթանիներին, նախկին շամերը, հա, ստուգում են ժուչոկ մուչոկի, այդ էլ ասինք, դա չիշտ է, պարոն Վարչապետ, որ դուք հիմա քյաբաբ ընդհանրապես չեք ուտում, ասում են, որ դուք այդ քյաբաբները, որ պիտի ուտեք, չէ, հավաքում եք, հավաքում եք միջև լավ քանակ հավաքվի, որ ժողովրդին արդեն քյաբաբ առ քյաբաբ հետ վերադարձնեք, այդ ես լսել եմ ճիշտ ասած, համեր ասում են, մի կոպեկ ձեր ջեբից չեք ծախսում, մի կոպեկ, որպեսի հետո կոպեկ առ կոպեկ վերադարձնեք այս խեղճ ժողովրդի փողերը, շնորհակալություն, եթե տենց մտադրություն ունեք, դուք ես միշտ ասում եի, որ դուք շատ բարի աչքեր ունեք, հետո, մյուսը, քյաբաբը ասեցինք, ահա, հա, դա ճիշտ է, որ ձեր առաջի մասի են, տունը չեք վաճառում մի պատճառով, քանի որ բանը չունեք, այդ տան կադաստրի թուղթը չունեք, ճիշտ է, որ մենակ այդ պատճառով չեք վաճառում, թե ինձ ձեզ փող պետ չի, այդ էլ կա, կոպեկ առ կոպեկի պահով, դե ինչ, մյուս հարցը, պարոն Վարչապետ, դա ճիշտ է, որ Կուրիլյան կղզիները Սերժիկն ու Ռոբիկն են հանձնել Ռսին, ճիշտ է թե ոչ, խնդրում եմ պատասխանել, ինձ թվում է նախկիններն են մեղավոր այդ հարցում, մյուս հարցը, դա ճիշտ է, պարոն Վարչապետ, որ ուրեմն այն հնդկական զենքերը, որը մենք պիտի ստանայինք Հնդկաստանից, չեն եկել, բայց այդ զենքերի տեղը լիքը հնդկական հնդիկներ են եկել, այդ զենքերի տեղը, սաղոր, պարում, երգում, այդ հրապարակում, հրապարիրակում, ուր գնում ես այմ հնդիկա, ուր ինչ բան ես պատվիրում հնդիկա գալի, ես դուրս ես գալիս հնդիկներ են, այդպես չի կարելի, չէ, ուզում ենք հասկանանք, վերջի վերջով մենք էլ ենք մարդ, չէ, մենք չենք ուզում մեզ զգալ որպես հնդիկ մեր քաղաքում, մեկ էլ շատ կարևոր հարց, վերջին հարցը, պարոն սիրելի Մեծարգո, պարոն մեր պայցախի սրտի Վարչապետ, ապագա կա, չէ, դուք ասում էիք ապագա կա, կա ապագա, ոնց որ երկու անգամ էիք դաբիվատ էիք անում էր, որ մարդկանց գլուխները ձեր ընտրազանգվածի գլուխները մտնի այդ միտքը, հիմա ուզում եմ հասկանամ, ապագա կա թե չէ, չէ, ոչ թե անձամ ձեր մոտ պարզ կլնի, մեր մոտ, մեր հասարակ մահկանացուներից մոտ, ապագա կա թե չէ, այ մարդ իմանանք ինչի համար ենք ժամանակին փոստներ փակել, ինչի համար ենք բան դռներ ջարդել, ինչի համար ենք, չգիտեմ, գոռացել ոստիկանը մերն է, ինչի համար ենք ասֆալտի վրա խորոված սարքել և ասֆալտը խարկերել այդ խորովածը, հիմնականում ասֆալտ էինք ուտում, իմանանք էլի, շնորհակալություն, պարոն Վարչապետ, ես պահանջում եմ ուղղակի, որ մոտակա շաբաթվա ընթացքում դուք տաք այս հարցերի պատասխանները, խնդրում եմ, եւ չմոռանաք հարգելի պոդպիսչիկներ, ուրեմն բաժանորդագրվեք այս ալիքին, subscribe-ը ինչա ոնց է կոչվում, բաժանորդագրվում եք, լայք դրեք, այ մարդ մատները չի չորնա, ձրի բանա, լայք դրեք, ամենակարևորը տարածեք այս վիդեոները, տարածեք այս վիդեոն, որ մարդիկ էլ լսեն, մենք ինչ հարցեր ունենք Վարչապետին, թո բոլորը իմանան, ես մենակ պտի իմ վրա վերցնեմ, այդ ուդարը ես չեմ ասկանում, այլենց որ շնորհակալություն, պարոն Վարչապետ, նախկիններին բզենք, ձեզ հաջողություն, բարի օր, բարի ժամանց, բարի գիշեր։